ուրչևնիա, պորտխիտ վերվա պորտխիտ։ Արս արս դատունը մարի պորտխիտ, արս գիյորգի սարու պորտխիտ։ Այս ամտայի Գորատվալի էր ապսախնը։ Հայլա պերս ճամս։ Մախպալի շե ճամա գոգո։ Կավ գիշտի։ Կատունը արա։ Մոգը ձոնա։ Չաչի թամշի թամշի ու մերը սխոլելի խոյ դարդի։ Այս դրակոշը արի ռա։ Սկելուշա, ավար աճաշ սուրատեպ սարգադավողև, թե խամստավիտեղ։ Սուրատեպ սկած գանարուկը, պեսբուկ զիատեպ, Սուրատեպ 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 սուրատեպ